Եվ այդ ոստիկանների հետ կապված քննչականից նոր տեղեկություն փոխանցել են, նրանք հրավիրվել են քննչական կոմիտե։ Ես մեծ ցավով եմ հայտարարում, որ եթե ես թվարկում եմ այս գործողությունը չի կատարվել, այս չի կատարվել, փորձաքննություն, հարցաքննություն եւ այլն, հասկացա։ Միջև հիմա մենք չունենք ոստիկանների իդենտիֆիկացված տվյալներ։ Այն երկու ոստիկանների լուսանկարները, որոնք ես հրապարակել եմ, դա ես ոստիկանների տվյալները բարձել եմ անձամբ իմ նախաձեռնությամբ։ Այսինքն որոշակիորեն որոնողական աշխատանքներ կատարել եւ հրապարակել եմ նրանց լուսանկարները։ Քննչական կոմիտեն 3 հանդիպման ժամանակ մեր հետ խոսում էր, որ մենք տվյալներ ենք իմացել ոմն վերտառությամբ կրկնում եմ կոմիտեի քննիչի ասածը, ոմն գորի մասին, բայց իդենտիֆիկացված տվյալներ ով է հանդիսանում այդ գորը, ինչ կոչում ունի, նրա ազգանունը, նրա տվյալները չունեն։ Այն դեպքում, երբ որ կրկնում եմ, սա ոչ թե պրոֆեսիոնալ քննիչ է, այլ նույնիսկ ուսանողի համար 3-4 րոպեվա աշխատանքի բարձել այդ 6 ոստիկանների տվյալները։ Քննիչի հետ հանդիպեցիք, թե որևէ պաշտոնյայի քննչական։ Մենք 3 հանդիպել ենք ՀԿԳ, այսինքն հատուկ կարևորության գործերով քննության վարչության պետի տեղակալի հետ, խոշտանգումների բաժնի պետի հետ եւ գործով վարույթն իրականացնող քննիչի հետ։ Պարոն Երիցյան, հարցաքննվել է արդեն այսօր։ Ժամը քանիսին։ Ժամը ես հիմա շտապում եմ, սպասում եմ ավարտենք, այո, մտնում ենք հարցաքննության, մտնում ենք մատնանշելու այն ոստիկաններին, մտնում ենք քննչականին օժանդակելու, մատնանշելու այն ոստիկաններին, ովքեր են եղել են ոստիկաններ, ովքեր խոշտանգել են Տիգրան Ուլուբաբյանին, ինչպես նաև քննիչի առջև ցանկանում ենք հանել եւ ցույց տալ Տիգրան Ուլուբաբյանի բռնության հետքեր, Տիգրան Ուլուբաբյանի վրա, շորերի վրա արկա բռնության հետքերը։ 6-ին գիտեք, 6-ի անուններն գիտեք։ Ոչ, մենք գիտենք ընդամենը 2-ի անուններ, բայց Տիգրան Ուլուբաբյանը պատրաստ է ոստիկանության 100 ծառայողների, 100 չէ, 1000 ծառայողների միջից ցույց տալ այն դեցին, ովքեր խոշտանգում են իրականացնել իր նկատմամբ։ Պետք է դնեն ձեր առջև։ Թեկուզ ճանաչման գործողություն կարող է իրականացվել, այդ ճանաչումը կարող է արտահայտվել եւ լուսանկարներով եւ մարդկանց ցուցադրելով, բայց կարելի է օպերատիվ հետախուզական միջոցառումներ ձեռնարկելով կարելի է նաև օպերատիվ հետախուզական միջոցառումներ ձեռնարկելով, այսինքն Տիգրան Ուլուբաբյանի հետ անցնել եւ ասել ցույց տուր դու ես ոստիկանի, հետո այդ ամեն ինչը կազմակերպել։ Ես չէ որ պետք է սովորեցնեմ այդ աշխատանքները եւ ես չէ որ պետք է ասեմ ինչ կերպ պետք է միջև հիմա բարձրային ոստիկանների տվյալները։ Առաջին անգամ երբ հարցաքննվել է որպես ուժով, այդ ժամանակ այդ ձեր նշած գործողությունները ինչու չեն արել, արել թե ինչու չեն արել։ Չեն արել, հենց հարցը նրանում է, որ չեն արել, որովհետեւ բարում են պասիվ նախաքննություն, շատ պասիվ նախաքննություն։ Այդ տեսեք, այսօր հավաքի համար տեսեք ինչքան մարդ հավաքվել, ուժ, ջանք, երան չեն խնայում, բայց նախաքննության այո, բայց նախաքննությունն իրականացնող մարմինը քննիչը պետք է օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնող հանրահարական տա հենց ոստիկաններին, որպեսզի կատարեն որոշակի գործողություններ։ Չեն կատարում, այդ ամեն ինչը իրականում չի կատարում։ Ասեմ ավելին, հաղորդումը ներկայացվել է ՀՀ քննչական կոմիտե, հենց այս փոստարկողն եմ ես ներկայացրել, չեմ խոսում ԶԼՄ-ների հրապարակումների մասին։ Չգիտես ինչու վարույթը նախաձեռնել է Լոռի մարզային քննչական վարչությունում։ Երևի միգուցե հապչե որոշակի գործողություններ կատարելու նպատակով, բայց պատշաճ նախաքննական մարմին, այսինքն մարմինը, որ գործով պետք է իրականացնել նախաքննություն, հանդիսանում է խոշտանգումների վարչությունը։ Միայն 3 կեսօրին ես կարծում եմ սա արհեստական ձգձգում էր։ Արհեստական ձգձգում էր պայմանավորված որոշակի հանգամանքներում։ Միայն 3 կեսօրին գործը հասնում է պատշաճ քննիչին, այսինքն վարույթն իրականացնող պատշաճ մարմնին։ Միգուցե այսպես փորձում էին արագ աշխատել, որ Տիգրանին շուտ հացնեին այնտեղ հարցը, բայց դրա փոխարեն կարելի է կապ հաստատել իմ հետ եւ Տիգրանին ասել, որ ներկայանա այստեղ։ Տեղյակ եք դատաբժիշկը ինչ վնասվածքներ է արձանագրել։ Դատաբժիշկը արձանագրել է սալջարդներ, կապտուկներ, կասկած կա նաև Տիգրանի ողային շրջանում կոտրվածքի մասին, այս կապակցությամբ անցել է հետազոտումներ, դատաբժշկական արդյունքները այս պայդորությամբ դեռևս պարզ չեն։ Սա էլ է կոմիտեի սխալը, որ մինչև հիմա կոմիտեի քննիչները պետք է հետևողական լինեն եւ այսպես ասած նրանք ունեն հնարավորություն որոշակիորեն չափության սահմաններում ազդելու եւ ստանալու շատ շուտ հապճեպ ստանալու դատաբժշկական փորձաքննական արդյունքները։ Դուք վստահ եք, որ հիմա որ մտնեք հարցաքննության, ճանաչողական գործողություններ են անելու, ձեր նշած այդ գործողություններն են անելու, թե նորից խնդրելու են պատմի ինչ ա եղել ու վերջ։ Ասեմ, ես վստահ եմ, որ քննիչի կողքից դուրս գալուց հետո քննիչի մտքում լինելու է ընդամենը մի բան։ Բա հիմա ինչ ասենք։ Ես դրանում եմ վստահ։ Տեսեք, հենց այս պահի դրությամբ էլ կա ձերբակալման հիմքեր։ Քննիչի մոտ մտնելուց հետո ձերբակալման հիմքերը իրավաբանական առումով ամրագրվելու է, որովհետև Տիգրանը հստակ նշելու է անուն ազգանուններ։ Այդ դրանից հետո թե նրանք ձերբակալման բացակայությունը ինչով են պայմանավորելու, չգիտեմ։ Բայց եթե Տիգրանը 2-ին գիտի, 4-ին չգիտեք, ինչ անուններ պետք է նշի։ Տիգրանը նշելու է, միջնորդելու է, որ քննիչն իրականացնի ճանաչման գործողություն։ Կարծում եք կբավարարի միջնորդությունը, մի րոպե մերի, կբավարարի միջնորդությունը։ Չբավարարելու հիմք չունի։ Ներողություն, դուք
դուք ասացիք, որ իդենտիֆիկացրել եք, հա, իր պատմածով, թե այդ երկուսի տվյալները կարողացել եք։ Այդ դեպքում եթե ինքը մյուս 4-ի տվյալներն էր կարող է ասել, չի կարող ասել։ Ինքը չի կարողանում 4-ի տվյալների չի իշում, ասում է ցույց տվեք 100 ոստիկանի, ես այդ 100-ի մեջից ընտրեմ 4-ին եւ ասեմ ինչու եմ ընտրել այդ 4-ին։ Նախապես ասեմ, որ այդ ճանաչման գործողությունը ինչպես է կատարում, մարդը նախապես ասելու է, օրինակ այդ ոստիկանի աջ թշին կա խալ, 100-ի մեջից ցույց է տալու իրեն եւ ասելու է ինչու եմ ասել, որ ինքն է, հենց ինքն է։ Այսինքն ինքը պատրաստ է այդ գործողությանը եւ ասում է, այս 1000-ի միջից կասեմ են ոստիկաններին, ձենով անգամ կասեմ են ոստիկաններին, ովքեր ինձ խոշտանգման են ենթարկել։ Տեսեք, նաեւ այդ հնարավոր է բարձել եւ ստուգել Տիգրանի, էս էլ է շատ կարեւոր հանգամանք, ինչու միջև հիմա Տիգրանի շոյերը արգրաված եւ փորձաքննության ենթարկված չեն, կենսաբանական փորձաքննության, որպեսզի բարձեն, տեսնեն ցանկացած ոստիկանի օրինակ քրտնագեղձերը եւ այլ, ես սա արդեն կրիմինոլոգիական տերմիններ են, հնարավոր է շատ մեծ հավանականությամբ հնարավոր է ոչ միայն իդենտիֆիկացնել, այլ նաեւ կենսաբանորեն իդենտիֆիկացնել են բոլոր ոստիկանները։ 6 օր արդյոք այս ժամկետը արդյոք չի կորցնի այդ հետքերը։ Ցավալին է նա, որ 6 օրվա ընթացքում այո հնարավոր է որոշակի տվյալներ անհետացած լինեն։ Այդ թվում նաեւ ոստիկանների կողմից բռնություն գործադրելու հետքերը լինեն անհետացած, ոչ թե Տիգրանի վրա, այլ ոստիկանների վրա։ Օրինակ կամ նաեւ չեմ բացառում, որ ոստիկանության ծառայողները այսօրվա դուրությամբ արդեն կազմում են ձևական արձանագրություն, իբր Տիգրանին այնտեղ ձերբակալել են, հետո բաց թողել։ Չնայած Տիգրանը չի ստորագրել, բայց դե կասեն դե ստորագրության բացակայությունը, հա, ստորագրել չի ստորագրել, դե լավ, ինչ որ կարգապահական խախտում ենք, այլ բայց մենք իրան ապօրինի չենք պահել։ Մեկ ձեզ համար բացատրություն ինչու են փորձում թաքցնել այդ ոստիկաններին, որոնց ես շատ եմ փորձել այս բացատրությունից զերծ մնալու, բայց իմ միակ բացատրությունը, տրամաբանական բացատրությունը, սկզբից անգամ կարծում էի, որ ճիշտ բացատրությունը սրա այն է, որ ոստիկանները փորձում են ցույց տալ բացահայտված հանցանք, բայց իրականում հիմա ավելի շատ հակված եմ այն մտքի, որ ոստիկանները իրականում հանդիսանում են հենց այդ ավազակության հովանավորները։ Այսինքն տեղի ունենում ավելի խորը հանցանքների հովանավորչություն։ Ինչու եմ այս ամենում վստահ, որովհետև անմեղ անց, ով որ այդ դեպքի հետ ընդհանրապես որևէ առնչություն չունի, ինչու եմ վստահ, որ առնչություն չունի, որովհետև բաց են թողել։ 7 ժամ պահում է ոստիկան եւ սա առաջի դեպք չէ։ Թե Լոռու մարզային վարչության ոստիկանների կողմից, թե ես 1 ամիս առաջ հրապարակում եմ կատարել նաև Չարենցավանի ոստիկանության ծառայողների մասին։ Տիգրանին մեղադրելու հիմքում ինչն են դրել, միայն այն, որ նա որպես ազգական մտել է այդ մարդկանց տուն, թե էլի բան կա։ Ցավալին այն է, որ տեսեք, եթե Տիգրանին որևէ մեղադրանք լիներ առաջադրված կամ թեկուզ նա ձերբակալված լիներ, մենք հիմա դատական ճանապարհով դա վիճարկելով ցույց կտայինք նրանց այդ արարքի ոչի իրավաչափությունը։ Մեղադրանքը եղել է փաստացի եւ փաստացի մեղադրանքի հիմքում ոչինչ դրված չէր։ Պետը ասում էր, դե ինչ որ մեկը տեղյակ չէ պիտի լինի։ Տիգրանը սկսել արդեն ինչ որ հեգնանքով պատասխանել, դրանից հետո ասել են դե ոնց որ դու ես արել, այնուհետև այդ ոնց որը դարելա դու ես արել, այնուհետև այդ դու ես արելը դարելա հաստատ դու ես արել, հետո պրիզնատարի որ դու ես արել, պրիզնատարին էլ որ տեսել են որ չի անցել մշակի, որ հաստատ ես որ դու ես արել։ Նմանատիպի դեպքեր Չարենցավանում էր եղել, որը դուք եք զբաղվում Արա Օհանյանի հետ կապված, ինչ կարճվել է։ Եվ երբ որ ես Արա Օհանյանին նշեցի, որ արի բողոքարկենք, զարմանալի չէ, բայց Արա Օհանյանը հրաժարվեց, նշելով, որ տարբեր ճնշումների եմ ենթարկում այդ կապակցությամբ, չեմ ուզում այլևս այս ամեն ինչի միջով անցնեմ, մեկը արդարության չեմ հասնի։ Բավական է ուսումնասիրել sense կարճման վարույթը, ես իհարկե առանցին համաձայնության չէի կարող բողոքարկել, բայց կարճման որոշումը որ նայում ես, ընդհանրեն ինչ է կատարվել։ Հարցաքնվել է Արա Օհանյանը, բժշկական փորձաքննության է ենթարկվել Արա Օհանյանը, մի քանի ոստիկան են հարցաքնվել, այդ երկուսի միջև առերեսում տեղի ունեցել եւ վերջ։ Արգրավում չկա, խոզարկություն չկա, գաղտնալուսում չկա, օպերատիվ միջոցառումներ ձեռնարկված չկա, ոստիկանները փորձաքննության ենթարկված չեն, ռեալ առերեսում տեղի չի ունենում եւ այլն։